Բարև ձեզ, հարգելի արցախցիներ, բարև ձեզ, հայ ժողովուրդ։ Ես ուզում եմ անդրադառնամ երեկվա հանրահակվին, որը Ստեփանակերտում իշխանության կողմից կազմակերպված համաժողովրդական շարժում էր կոչվում, ողջունելի մոտեցում էր, ուշացած, բայց կայացավ, ասենք։ Ես էլ եմ մասնակցել, ողջունել եմ, տեսել եմ ժողովրդի տրամադրությունը, ժողովրդի կողմից, ուրեմն այդ բոլոր հույսերը, որ այդ հույսերով են գալիս հրապարակ, որ այդ հույսերով են գալիս համախմբելու, ու դա ինձ համար մեծ ոգևորություն, ոգևորիչ տպավորություն ա թողել, բայց կան սենց բաստողումներ, որի մասին ես հաշվում եմ, որ պիտի արձագանքենք։ Առաջին ամենալուրջ բաստողումը, որ այդքան խոսքերի, ելույթների մեջ մի բառով, մի խոսքով կոչով չեղավ Հայաստանի, կոչ չեղավ Հայաստանի իշխանության ներկայացուցիչների կամ ղեկավարների վրա։ Ուրեմն ես գտնում եմ, որ դա լուրջ բաստողում է, որովհետև Հայաստանի իշխանությունն է այս մեծ աղետի գլխավոր մեղավորը, հենց Հայաստանի ղեկավարը, մեր Արցախի այս հիմիկվա իրավիճակի, այս աղետի բոլոր ամեն դժվարությունների հարցերի մեղավորը, գլխավոր մեղավորը Հայաստանի իշխանությունն է Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ։ Ես ուզում եմ, որ այն պայքարը, այն շարժումը, որ Արցախում բանանում, իրականանում է, լինի արդար, լինի բաց և լինի ճիշտ։ Դրա համար որպես մի արցախցի ես ուզում եմ կոչ անեմ Արցախի իշխանությանը, որ այդ բաստողումները լրացնեն։ Այդ բաստողումները լրացնելու համար պետք է հասցեատերներին անվանել անուններով, հասցեատերերին անվանել իրանց բաստողումների սխալներով, որ ժողովրդի համար, մեր համար պարզ լինի, հասկանալի լինի շարժման բովանդակային իմաստը։ Առանց դրա մենք ժողովրդս անհասկանալով չենք կարա կողմորոշվենք, էլի նույն իրավիճակն է, կողմորոշվենք ինչ ճանապարհով ենք գնում ու ինչ նպատակների։ Դրա համար ուրեմն անդրադառնալով, նորից եմ ասում, երեկվա հանրակրեի, ողջունում եմ բոլոր մտքերը Ռուսաստանի խաղաղապահների նկատմամբ, որոնք իրանց գործողություններն էլ չեն իրականացնում ամբողջովին, միջազգային կառույցների, միջազգային ղեկավարների նկատմամբ, որոնք չեն կայացնում իրանց որոշումները ու իրանց ասած խոսքերը, հա, ու գումարած դրան ամենակարևորը Հայաստանի իշխանության ղեկավարներին, որոնք բոլոր իրաց գործողություններով, բոլոր իրաց մտքերով, պահելաձևով բերում են ամեն ոլորտ մի հատ աղետի դեմ կանգնեցնում։ Հիմա այսօրվա հարցը Արցախի շուրջ ինչ ա տիրապետում, ինչ ա սպասվում կամ ինչ պիտի լինի, նորից եմ ասում, ելքեր կա, մենակ պիտի խրխելքի տվացվի ու ճիշտ մաքուր մոտեցումներով աշխատվի այդ ուղություններով։ Ամեն մեկս ստեղ գտնվելով Արցախում, ամեն մեկս նույն հարցերի դեմ եք կանգնած, ամեն մեկս նույն անհանգստության, ամեն մեկս նույն այդ պակասությունների, ծանր դժվարությունների մեջով եք անցնում։ Ուրեմն հարգելի իշխանություն Արցախի, եթե մենք ուզում ենք թե շարժումը, թե համախմբելը լինի կայուն ու լինի հասնի ինքը իր նպատակին, պիտի դա արձանագրվի մաքուր, արդար մոտեցումներով։ Խնդրում եմ բոլորս միախմբված, համախմբված որոշումներ կայացնենք,
ու կոնկրետ ամեն որոշում կայացնելուց կոնկրետ հասցեադրեք դրա մեղավորը, դրա բաները, ում ինչ հարցերի հիման վրա է, ինչ որոշումների հիման վրա է եկել այս իրավիճակը հասել, որ կարողանանք մենք ստեղ ազատ աշխատել, ազատ պայքարել և նպատակներին հասնենք. Շնորհակալություն։